Բարի երեկո, միջազգային լրահոսից մի քանի թեմա հաշված րոպեներում։ Սումգայիթյան եղեռնագործության և Գուրգեն Մարգարյանի սպանության 15-րդ տարելիցի կապակցությամբ Վաշինգտոնում ադրբեջանական դեսպանատան առջև ամերիկահայերը հանրահավաք են կազմակերպել։ Ցույցի մասնակիցները պահանջել են Սումգայիթում, Կիրովաբադում, Բաքվում և Մարաղայում 1988-ից 92 թվականներին տեղի ունեցած ջարդերին տալ արդար գնահատական։ Միաժամանակ անկախ Արցախի ազատության և անվտանգության ապահովման կոչեր են հնչել։ Հոյդա Ամերիկայի երիտասարդության միության նախաձեռնությանը միացել են նաև օտարազգիներ։ Հայ չեմ, բայց այստեղ եմ որպես հայերի հետ միաբանության նշան, քանի որ ձեր ժողովուրդը բարձրաձայնում է իր արդարացի պահանջն ընդդեմ բռնատիրական կառավարությունների։ Ռամիլ Սաֆարովի կատարած սպանության 15-ամյակն է, որը եթե մեկ առանձին ոչինչ լիներ, ապա հավանաբար կհիշեինք մեր եկեղեցում, բայց ոչ այստեղ։ Իսկ այստեղ ենք, որովհետև գործ ունենք Ադրբեջանի իրականացրած ոչինչների շղթայի հետ, լինի դա Սումգայիթում, Կիրովաբադում, թե Բուդապեշտում։ Եգիպտոսի նախագահը Մյունխենի անվտանգության համաժողովում իր ելույթի ընթացքում անդրադարձել է հայերին, որպես մի ժողովրդի, որը 1915 թվականից հետո 100 տարվա ընթացքում ենթարկվել է հալածանքների։ Աբդել Ֆաթա ասիսին իր ելույթում, սակայն, չհիշատակեց հայոց ցեղասպանություն ձևակերպումը, բայց անդրադարձն այդ ուղղությամբ կարևոր քայլ էր։ Եգիպտոսի հայդատ կոմիտեն ողջունել է Եգիպտոսի նախագահի ելույթը, այն գնահատելով ոչ միայն հայոց ցեղասպանության ճանաչման ուղված առաջին քայլ, այլև իբրև ապագա ցեղասպանությունների կանխմանը միտված գործողություն։ Սիրիայի նախագահ Բաշար Ասադը ծանր մեղադրանքներ է ուղել Թուրքիայի նախագահին, նկատելով, որ Էրդողանն այսօր իր լավագույն օրերը չի ապրում։ Նա ամերիկացիների համար փոքրիկ վարձկան է, որի նպատակը նրանց օգնությամբ Սիրիայի հյուսիսային շրջաններ մուտք գործելն է, հայտարարել է Սիրիայի նախագահը, վստահեցնելով, որ Սիրիայի բանակը շարունակում է իր առաքելությունն ու թիզ ազատագրելու է հողերը։ Միջազգային մամուլը Ասադի այս գնահատականը կապում է Սոչիում գումարված երակողմ հանդիպման հետ։ Դե ինչ, միջազգային լրահոսից այսքանը։